Ինչն է հոգիս այսքան բեկել, որ իմ խորքից դուրս եմ եկել, խրտնել եմ իմ խոնարհ ձայնից ու փախել եմ ես ինձանից ու կորել եմ անհայտ հեռվում, որտեղ այս էլ քանի տարի քացի տալով հազար քարի, ոչ ապրում եմ, ոչ էլ մեռնում, անձրևի տակ ու կարկուտի, ստվերանում մայրամուտի և գիշերվա թանձր մթնում փնտրում եմ ինձ ու չեմ գտնում։ Ճակատիդ այդպես էր գրված. ոչ տխրիր, ոչ էլ լացիր, ոչ Բորիս Պաստեռնակ եղար և ոչ էլ Սերգեյ Եսենին, շշուկդ հեռու չգնաց, շատերին անհայտ մնացիր, ինչպես որ քարի մեջ խրված քո երկրի խոնարհ մասերին։ Երբ դաշտ եմ մտնում, ուշ քո միտքս ինձանից խլում են ծաղիկները և թվում է, թե ինձ հետ ժպտում, ինձ հետ տխրում են ծաղիկները, երբ ոչ արև է, ոչ էլ անձրև, ձեռքից գնում են ծաղիկները, չի պատասխանում ինձ հողն անգամ, երբ հարց եմ տալիս ամեն անգամ, ինչ երազներ են տեսնում տեսնես, երբ որ քնած են ծաղիկները։ Ինձանից փրկվելու մի հնար ճարել չեմ կարողանում, բախշվելու բաղձանք, քեզ հաղթահարել չեմ կարողանում, ամեն հատուցում հրամայական է, դառնում նոր պարտքի և անվերջ աճող պարտքերս մարել չեմ կարողանում։ Ոչ մի բանաստեղծ և ոչ մի ազգի չի գրել կյանքում կատարյալ մի երգ, այդ ես եմ ասում, ես ներող եղեք, եթե պատճառը իմ չարություն է, կատարյալ երգը շշուկն է հասկի և սևահողի շնչառությունն է։ Ինձանից փրկվելու մի հնար ճարել չեմ կարողանում, բախշվելու բաղձանք, քեզ հաղթահարել չեմ կարողանում, ամեն հատուցում հրամայական է, դառնում նոր պարտքի և անվերջ աճող պարտքերս մարել չեմ կարողանում։ Ոչ մի բանաստեղծ և ոչ մի ազգի չի գրել կյանքում կատարյալ մի երգ, այդ ես եմ ասում, ես ներող եղեք, եթե պատճառը իմ չարություն է, կատարյալ երգը շշուկն է հասկի
և սևահողի շնչառություն։